mı? O zaman sen kendin artan bazı yoksuz, yoksuz kaçan bezeyen yolu kaçanız, matnaktan bu bazanın ki avak desuz, yoksuz kaçan avak bezeyen yolu kaçanı. Ekal çam, kan, yerevan, yerevan, kuşar, iksan, yerekşen, ınaparan, vatçın, hastayı, sefakan, adı, haykın, fasadan yani, yemişler, kınakan, kınakın, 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 կազմեցի այս ցույն արդյունաբերություն այս մասին, որը հարությունյանի կողմից ներկայացված նոր հանգամանքների քննարկման արդյունքում տրվել է, բացվել է, որ կողմերի միջև առկա են կառավարության 10/07/2007 թվականի թիվ 757-ն որոշումը հաստատված վավերված 7-րդ կետով սահմանված պայմանագրի որևէ մեկը, ուստի ներխուժումը չվերացնելու հիմքերը բացակայում են։ Վերոգրյալ է ելնելով Հերթուրը Հարությունյանի տրվել է ողջամիջ ժամկետ միջև 28-08-20 թվականը նշված բնակարանը ազատելու համար։ Ավելացումներ կողմերը ունեն։ Ծրագրի Երկոն ժամկետ։ Չէ, ժամկետ չեմ տալիս։ Դա էստեղ ժամկետ տվողը դուք չեք։ Ժամկետը տալուցա հոսքը։ Դե մենք ինքը կարող ենք։ Ես համաձայն չեմ ձեր որոշման հետ։ Դուք կարող եք ձեր համաձայնությունը հայտնել, բայց միևնույնն է, որոշումը կարծում եմ որ դան դասական։ Ոչ դուք եք ժամկետ տալիս, ոչ էլ մյուս կողմն է, էլի մեր ժամկետ տալու։ Այդ լիազորությունը տրված է հոսքի կանոնում։ Չէ, մենակ սպասեք, որ սպայմանություն ձեր բերենք իրար հետ։ Շատ լավ։ Ուզանան։ Ուզանան ավելացումների անձ։ Այո, ուզանան։ Եվ դատանի բարյություն գտնվում գործ։ Ուստի չի կարող դիպել ներկուժում։ Վերսակետ եմ եկրով կիլդի։ Ինչ վերաբերում է երկու օրվա ժամկետ տալու, Thank you.
երկու շաբաթվա ժամկետ, մի շաբաթվա ժամկետ։ Որպեսի կարողանամ ողջամի ժամկետում։ Իրավունքներս պաշտպանել, ընդրում եմ նաև հաշվի առնել, որ ունեմ անչափահաս երեխա։ Ամեր ոչ մեկ է չի պարամանդարդ է, ով ուջում